լրություն, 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 պարոն Հակոբյան, իրոք, եթե տենց բան եք ասում եւ բոլոր գործընկերներին, էլի, տենց անհասց է, դուք ասեցիք, ես էլ ասում եմ, դուք եք արել դա։ Երբ որ բան եք ասում, բարի եղեք, առավել եւս եթե այդ ասածը դահլիճում կարող է պրովոկացիա ընկալվել, անուն տվեք, անուն տվեք։ Լրություն, լրություն։ Սունեցիներին էիք բաժանում, Ղարաբաղցիներին էիք բաժանում, մենք գնացել մեռե ու կռիվ ենք արել, թե քաղաքական դաշտում, թե պատերազմում։ Լրություն, պարոն Մինասյան, մի խանգարեք նիստը վարողին, մի խանգարեք նիստը վարողին, մի խանգարեք նիստը վարողին, ասում եմ, մի խանգարեք նիստը վարողին։ Լրություն դալիճում, դա դիմեք էթիկայի հանձնաժողով կստեղծեք, իմ հետ կապված, իմ հետ վարման կապ հետ կապված միակ իրավունքը, որը որ դուք ունեք ձեր իսկ կողմից ընդունված օրենքով, էթիկայի հանձնաժողովնա, բարի եղեք, ստեղծեք հանձնաժողով, շարունակեք պարոն Հակոբյան, լրություն դալիճում։ Սպիտակների սևերի ձեր թիմակիցը չգիսեց առաջ անգամ, իսկ նախկինները ով ասեց առաջ անգամ, որ մենք նախկին եք, դուք ներկա, չնայած դուք արդեն նախ, դուք էլ եք նախկին արդեն։ Լավ, մյուս հանգամանքին անդրադառնամ, նույն ձեր ծրագրում, նույն նախաբանում գրված է, որ բացի դատախազությունից, ոստիկանությունից, քնչական մարմիններից, իշխանության ճյուղ հանդիսանող անկախ դատական համակարգը, ուստեղ առանցքային խոսք գրված, պիտի ամեն ինչ անի, որպեսզի կառավարության կողմից կյանքի կոչված նախագծերը, օրենքի նախագծերը կոչվեն կյանքի։ Այսինքն ժողովուրդ լուրջ է ասում, որ դատական համակարգը պետք է հիմա պիտի դա անի, ինչը որ ձեզ այո մասամբ այսօր հաջողվել է, դա պետք է փաստենք։ Այսօր իրավապահ մարմինները, որ իրականացնում են քրեական հետապնդում, ինչպես նաև իրանց վրա վերահսկողություն իրականացնող կառույցները, դարել են համակատարներ և մասամբ դարել այո դատարանը։ Արուշ Արուշանյան, Մխիթար Զաքարյան, Արտուր Սարգսյան, Մանվել Փարամազյան, Արամ Գասպարյան, այո, համբերեք, ես բոլորին հիշում եմ, ի տարբերություն ձեզ, և ձեզ հիշացնելու եմ այդ անունները, դու ձեզ խոսք եմ տալիս, դուք երկար եք հիշելու այս անունները, որտև իրանք քաղ բանտարկյալներ են։ Լրություն, լրություն, ասում եմ, բան շփշի շփրտեմ պարոն Օհանյանի պես, լրություն դալիճում, կտամ, կարող է գասին տեղը վարես, ես քո տեղը լռեմ։ Ես ամենին ներողություն, Ժորժ ջան, գործընկերներ ջան, մի րոպե։ Այս ամենին, եթե գումարում ենք ձեր ներկայացված կառավարության ծրագրի վերջի փոփոխությունները, այն են ՊՊՑ-ի անցնելը վարչապետի անմիջական հսկողության տակ, ինչով ես ենթադրում եմ երեկվա ղեկավարի պայլաձևներ բացատրվում, ինչ որ հաջողանալու պահերեր ուզում ցուցաբերեր, և ստեղծված նոր հակակոռուպցիոն կոմիտեի, սա հաստատուն քայլերով տանում է մեզ դեպի բռնապետություն իր բոլոր ատրիբուտներով։ Բայց դուք հաշվի չեք առնում, որ երկար չեք կարողանալու պոպուլիզմով, հաճելի բարերով, կենացներով և լոզունգներով ստեղծեք ծրագիր, կազմեք, որը կուրսային աշխատանքի տպավորություն ատողում, և դրան կերցնեք նորից ժողովրդին, ամեն ինչ չափու սահման կա։ Արան, դու ես այդ տվա։ Լրություն, նստեք տեղներդ, նստեք տեղներդ, նստեք, նստեք տեղերդ։ Ընդմիջում, ընդմիջում, անջատեք։
Ես չեմ